են, բայց անցան 3 մատ միջադեպ, այո, բևեղի հատուկ ուժի կիրառում էր, պատժողական, այլ ոչ թե իրավական։ Ես նաև տեղեկացած եմ ՊԱՊ-ի մեջ եմ իրենց իրավաբանների հետ, որ քրեական վարույթ են նախաձեռնել եւ ձերբակալվածներ կան, ուրեմն հշտաման եւ անհանդուրժողականություն հրահրելու հոդվածով։ Մալյանի հոդված, Արմեն Լուսահոգի, Արմեն Գրիգորյանի հոդված։ Այսինքն այս հոդվածը որպես մահակ են օգտագործում, հիմա երկու հոդված է որպես մահակ օգտագործում, այս հոդվածը եւ քրիգանության հոդվածը, եւ իմ տեղեկությամբ մի քանի ձերբակալվածներ կան, փորձելու ենք զբաղվել վիճակը, տեսնում ենք որ ամեն դեպքում կապ տեսնում եք ձեռնակաբերդի դեպքի մեջ։ Չէ, միանշանակ, այսինքն ոչ թե կապ եմ տեսնում, այլ հենց այդ ձերբակալվածներից մի քանիսին պահել են հենց այդ հոդվածը։ Ոչ թե Մաշտոց Հումանյան միջադեպով, այլ Աննա Հակոբյանի միջադեպով, ինձպես տեղեկացրեցին։ Ես առաջին կարողի չեմ ինֆորմացիայի, ինձ դա տեղեկացրեցին Բևեռի իրավաբանները, որ նրանց ձերբակալել են, եւ նրանց ձերբակալել են հենց Աննա Հակոբյանի հետ միջադեպի հասկացով եւ անհանդուրժողականություն, դժտաման քաղաքական հայացքների տարբերությամբ հրահրելու հոդվածով, որից ասեմ, դա Մալյան Արմեն Գրիգորյանի հոդվածն է, որը օգտագործվում է բացառապես ռեժիմի հակառակորդների դեմ, տարբեր հակառակորդների դեմ։ Գիտեք, այդ մարդիկ կամ որ իրար նկատմամբ ուծե շատ դրական վերաբերմունք չունեն, բայց բոլորը միակամ են, որ այս մարդիկ, այս նզովյալները հայրենիք հանձնողներ են եւ պետք է քաղաքացիական ազնվազանդության խաղաղ ակցիաների միջոցով փորձել դրա դեմ առնել։ Այնուհանդերձ դուք անները գլուխները թեքում են, երբ որ իրենց հարց են տալիս։ Ես լրիվ հասկանում եմ ինչու են այդպես անում, նզովյալների համակատար լինելը որևէ մեկին հաճելի չէ։ Այնուհանդերձ դուք ինչպես եք տեսնում այս ամենի հանգուցալուծումը։ Չեմ կարող ասել, ես քաղաքական գործիչ չեմ, Արգելիներս, ես իրավապաշտպան եմ, ես տեղեկացա այստեղ կար ակցիա, ես այստեղ եմ փորձելով նախ դիտարկել երկրորդը անհրաժեշտության դեպքում համակարգել ինչ որ։ Իսկ իրավական առումով հետիոտնային անցումով կարելի է ակցիա իրականացնել։ Հետիոտնային անցումով կարելի է անցնել, որովհետև հետիոտնային անցումը կարգավորված չի քաղաքացիները 18 թվականին, այդ պրակտիկան կար, եթե 18 թվականի հիմքերը կադրերը հիշենք, մարդիկ այսպեսի չկարգավորվող առանց ուսացույցով գնում գալիս են, գնում գալիս են։ Ինչի՞ 18 թվականի։